Ասենք, եթե ձեզ համար սիրուհի ունեցող վեհափառը նորմալ է, ինձ համար որպես Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հետևորդ դա սրբապղծություն է։ Պիղծ է ձեր վեհափառը, պիղծ է։ Լռեք, լռեք, ներողություն, ավարտվեց այս հարցը։ Այսինքն, եթե դուք խնդիր չունեք, որ մայր աթոռում նստած մարդը սեռական կյանք ունի, դմդմпացրեք ինչքան ուզում եք, դմդմпացրեք։ Պարոն Մանուկյան, ես ձեզ նախազգուշացնում եմ։ Ես ինչքան գիտեմ, երեխա ունենալու ուրիշ մեթոդներ, նույնիսկ եկեղեցում չկան։ Երեխա ունենալու մի մեթոդ կա, այդ սեռական հարաբերություններն են։ Դե կարող է էկոյով է եղել, բան կուսակրոնություն եւ ընդ որում ես կարծում եմ, որ բոլոր այդ գիծը հատած հոգևորականները պետք է հեռանան հոգևոր, ամենայն հարգանքով, ես չեմ դատապարտում ոչ մեկին, բայց իրենք կատարել են իրենց ընտրությունը, թող տեղափոխվեն աշխարհի Պարոն։